Ճիշտ չէ այն բնդումը, որ մենք քննարկում, որ ես ասել եմ, որ մենք քննարկումներ ենք անցկացրել Մայրաթորի հետ։ Սի բան ես չեմ ասել։ Երկրորդը, Մայրաթորը նամակ է ուղարկել կամ հանրային ձևով հաղորդել է, որ իրենք խնդրում են, որ հունվարի 5-ը և 7-ը ևս համարվի ոչ աշխատանքային։ Այդ հարցը քննարկվել է մեր թե թիմի ներսում, թե ուսակության հետ միասին, և ընդհանուր առմամբ մենք համարել ենք, որ եթե ընդառաջենք Մայրաթորի առաջարկին, ապա ռեֆորմը ընդհանրապես իր իմաստը կորցնում է, և այդ տեսանկյունից համարել ենք ոչ նպատակահարմար Մայրաթորի առաջարկը ընդունելը։